Հակառակ, պարոն նախագահ, ուզում եմ մի շարք գործընթացների մասին խոսեցիք։ Սահմանազատում Թուրքիայի հետ հարաբերությունների վերսկսում, ուզում եի հարցնել, արդյոք կարծում եք, որ շտապողականություն կա այս ամենում։ Նկատի ունեմ եւ տարածաշրջանում կոմունիկացիաների բացումը, սահմանազատումը, հարաբերությունների կարգավորումը։ Եվ եթե տեսնում եք շտապողականություն, ապա ում կողմից եւ մենք ինչ դեր ունենք այստեղ, կարելի ասել, այսինքն մենք ենք շտապում դրանք իրականացնել, թե դա պարտադրված է։ Նայեք, շտապողականություն կա եւ Ադրբեջանի կողմից, եւ Թուրքիայի կողմից, եւ Հայաստանի կողմից։ Բայց ամեն մեկը իր նպատակն է հետապնդում։ Ադրբեջանը, քանի որ խոսքը գնում էր Միջանցկի մասին, Մեղրիով, Զանգեզուրով, իրենց տերմինոլոգիայով, մեզ համար Սյունիքով, Միջանցկի մասին խոսելու շտապում են, այո, քանի տակ է նպատակին հասնելը, որովհետև երբ որ մի հարց մի քիչ հնանում է, ասենց ավելի դժվար է լինում տեմպը պահել նպատակիդ հասնելու համար։ Իրենք շտապում են, ասենց տրենդը իրենցն է, հաջողություն են ունեցել, ուզում են այդ հաջողության ալիքի վրա նաև հասնել այստեղ հաջողության։ Ինչու է հայկական կողմը շտապում։ Հայկական կողմը շտապում է, որովհետև ես ասացի արդեն, պամպերսային իրավիճակում է գտնվում։ Վախերը շատ են, մտածում են, որ կարող է մի ավելի վատ բան պատահել, բանակ չունես, անվտանգության համակարգը քայքայված է, եւ մտածում են, ինչ որ մի լուծում, ինչ որ մի բան, թեկուզ զիջումներով, բայց արագ ինչ որ մի բանի հասնենք, որ կարողանանք, այսպես, մեզ ապահովել եւ իշխանությունը ինքը իրեն ապահովի նոր ակնկալիքներից կամ նոր այնպիսի մի դրսևորումներից, որոնք կազդեն իրենց իշխանությունը պահելու հնարավորությունների վրա։ Երկ կողմներ շտապում են, ավելի ճիշտ երեք կողմներ շտապում են։ Բայց կրկնեմ, ամեն մեկը ունի իր շտապելու մոտիվացիան։ Եվ դրանք տարբեր են։ Սրանով ավարտենք։